Շանթ Հարությունյանի հետ կալանավորված լրագրող եւ ակտիվիստ Տիգրան Պետրոսյանի կալանքի հարցով դատական նիստը կենտրոնի դատարանում անցել է թեժ մթնոլորտում։ Երեկ մինչև ուշ երեկո շարունակված փակ նիստում փաստաբան Արա Զաքարյանը փորձել է հիմնավորել, որ Պետրոսյանին կալանքի տակ պահելը ապօրինություն է, սակայն դատավոր Գագիկ Պողոսյանը բավարարել է քնչական մարմնի միջնորդությունը եւ ևս 2 ամսով երկարաձգել 36-ամյա Տիգրանի կալանքը։ Անցած տարվա նոյեմբերի 5-ից անազատության մեջ Նվող Տիգրան Պետրոսյանը մեղադրվում է մի խումբ անձանց կողմից կատարված խուլիգանության մեջ, որը զուգորդվել է իշխանության ներկայացուցչին դիմադրություն ցույց տալով։ Փաստաբանի պնդմամբ մեղսագրվող արարքը ծանր հանցագործություն չէ, իսկ միջին ծանրության հանցագործության դեպքում քրեական դատավարության օրենսգիրքը արգելում է անձին 6 ամսից ավելի կալանքի տակ պահելը։ Մինչդեռ Տիգրան Պետրոսյանը դատարանի 3-վա որոշումից հետո կալանքի տակ կմնա արդեն առնվազն 8 ամիս։ 136-8 հոդվածում նշված է, որ մեղադրյալին միջին ծանրության մեջ մեղադրվող մեղադրյալին կալանքի տակ պահելու առավելագույն ժամկետը միջդատական փուլում, այսինքն մինչև գործը դատարան ուղարկվելը, չի կարող գերազանցել 6 ամիսը։ Եվ այս առումով ցավոք սրտի իշխանությունները բաց այդ կամայականություն են ցուցաբերում, իսկ դատարաններն էլ իրենց նոտարների տեղ դնելով կուրորեն բավարարում են քնիչի միջնորդությունները, հաշվի չառնելով ոչ օրենքը, ոչ միջազգային պրակտիկան։ Տիգրան Պետրոսյանը ի սկզբանե կալանավորվել էր ինչ որ ոստիկանների քաշքշելու եւ ոստիկան Արա Մարտիրոսյանին հրելու մեղադրանքով, որպես կատարվածը հիմնավորող ապացույց ծառայել է դեպքի տեսագրությունը։ Ոստիկան Մարտիրոսյանն էլ է առերեսման ընթացքում պնդել, որ Պետրոսյանը իրեն միայն հրել է, բայց հիմա ըստ փաստաբանի քրեական գործի նյութերում նշվում է, որ Պետրոսյանը խփել է Մարտիրոսյանին։ Այսինքն ինչ է ստացվում։ Նույնքն իջ քնչական խումբը նոյեմբերի 8-ին զննում է տեսագրությունը պարունակող սկավառակը և հանգում հետևության, որ Տիգրան Պետրոսյանը միայն քաշքշել է ոստիկան Արա Մարտիրոսյանին, ոստիկան Արա Մարտիրոսյանը 15 ժամ առերեսման ընթացքում շարունակաբար պնդում է, որ Տիգրան Պետրոսյանը իրեն չի հարվածել, այլ միայն հրել է, այնուհետև քնչական մարմինը նույն սկավառակը զննում է, և այս անգամ հանգում է հետևության, որ Տիգրան Պետրոսյանը քաշքշել և հարված է հասցրել, չի հրել արդեն, հարված է հասցրել ոստիկան Արա Մարտիրոսյանին։ Եվ մենք դատարանի ուշադրությունը հրավիրեցինք այս հանգամանքի վրա, որ ոնց կարող է այսպես լինել նույն սկավառակը, նույն տեսագրությունը պարունակող սկավառակը զննելու դեպքում քնիչը 2 անգամ զննում է և ամեն անգամ հանգում մի հետևության, մի հետևությունը տրամագծորեն հակասում է մյուս հետևությանը, հակասում է նաև Արա Մարտիրոսյանի ցուցմունքին։ Ինչպես կարող է սա այդպես լինել։ Այնուհանդերձ մեր դատարանին դա բացարձակապես չհետաքրքրեց, դատարանը որոշմամբ հաստատված համարեց, որ առկա է հիմնավոր կասկած։ Նոյեմբերի 5-ի գործով բոլոր կալանավորվածների կալանքի ժամկետները այս օրերին հերթով երկարաձգվում են, այսինքն իշխանությունների դիրքորոշումը ըստ փաստաբանի նոյեմբերի 5-ի գործով կալանավորվածներին առայժմ անազատության մեջ պահելն է։ Արա Զաքարյան, ով նաև Արմեն Հովանիսյանի փաստաբանն է, պնդում է, որ այս գործով կալանքները երկարաձգելու բոլոր դատավորների որոշումների ոչ միայն բովանդակությունը, այլև տառատեսակն է լրիվ նույնը։ Տեքստի 95%-ը նույնն է, մի քանի նախադասություններ փոխվել են, բայց անգամ գոնե չեն ֆահում դատարանը, որ գոնե այդ որ փոխում է այդ հատվածը, ֆոնտերը չփոխվի և շրիֆտը չփոխվի։ Այ նայում եմ հենց այդ շրիֆտի փոխվելուց ու ֆոնտի փոխվելուց եմ հասկանում, որ ուրիշ որոշումից բերել են copy-paste են արել։ Սա է մեր դատական համակարգը, այսպիսին է։ Եթե նիստերը տեսագրվեին, կտեսնեիք դատավորների ձանձրացած ու անտարբեր հայացքները, հավելեց փաստաբանը։ Հիշեցնենք, նոյեմբերի 5-ի գործով կալանավորվածները ի սկզբանե մեղադրվում էին ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու մեջ, բայց ամիսներ շարունակված նախաքննությունից հետո նրանց մեղադրանքները անսպասելիորեն վերավորակվեցին խուլիգանություն։ Ոչ Արա Զաքարյանը, ոչ Շանթ և Ազատություն հիմնադրամի հիմնադիր Ֆելիքս Հայրապետյանը չեն կարծում, որ խուլիգանությունը այդ օրվա կատարվածի ճիշտ բնորոշումն է։ 6 ամսվա ընթացքում, եթե այդ քննիչ կներեք արտահայտությանս կոչեցյալը չի կարողանում դրանց հստակ ձևակերպի, թե ինչի համար են բանտում և պետք է ներկայացվի դատարան և քննություն կատարվի, այն որ նրանք մեղադրանքը փոխեցին, դարձեցին խուլիգանություն, նորմալ մարդը չի հասկանում, որ դա խուլիգանության տարերը չկա, ինչ խուլիգան, նրանցից յուրաքանչյուրը մի 10 խուլիգան կդաստերակեր, այն նրանք, որոնք հիմա գտնվում են բանտում, նրանք խուլիգաններ չեն, ով չգիտի, որ նրանք խուլիգան չեն,
Նրանք գաղափարի համար էին դուրս եկել փողոց, եւ գաղափարի համար էլ նրանք հիմա բանտում նստած են, ինչ խուլիգանություն։ Իրանք նույնիսկ չեն հասկանում երևի թե, որ այսպիսի ապօրինությունները շարունակելով եւ կամայականորեն մարդկանց կալանքի տակ պայելով, մարդկանց մոտ դժգոհությունն են ավելացնում։ Եվ վաղը մյուս օրը այս ամբողջը բումերանգի պես անդրադառնալու է դեպի իրենց։ Ու ուշ թե շուտ իրենք այս ամբողջի համար պատասխան են տալու։